Մարտի 22-ին կորոնավիրուսի դիմաց ախտահանում իրականացրեցին Նինոց Մինդայի մի քանի հիմնարկ ձեռնարկություններում, այդ թվում Նինոց Մինդայի 41 տարածքային ընտրական հանձնաժողովում, կոմունալ ծառայությունում, գրադարաններում ախտահանվեցին նաև աղբատար մեքենաները և աղբամանները։ Կորոնավիրուսի ախտահանման աշխատանքներ Նինոց Մինդայի շրջանում իրականացվում են արդեն մի քանի շաբաթ։ Առաջնահերթ ախտահանվեցին դպրոցներն ու մանկապարտեզները, այնուհետև վերոնշյալ աշխատանքներ իրականացվեցին բոլոր հիմնարկ ձեռնարկություններում։ Я не буду чай.